Bane, kāpēc turistā kam būs tikām cenīt? Uvasā šodien arāčā kāčkā. Չէ, նման առաջարկ չկա, բայց այստեղ առանձին զբոսաշրջային ոստիկանությունը, հարևան երկիրները մեր ունեն առանձին զբոսաշրջային ոստիկանություն, բայց իմ կարծիքով այն ծառայությունները, որոնք կան, այն ինչ որ պարեգային ծառայությունը այստեղ վերահսկելու է, այսինքն պարեգային ծառայությունը ինչ է առաջարկում, քանի որ կան պարտադիր հայտարարագրման անունը տնենք լիցենզիա, բարեկային ծառայությունը վերահսկելու է լիցենզիայի առկայությունը, թե ինչ պայմաններում է այդ լիցենզիան տրվել կամ որակավորումն ո՞նց է անցել, այդ արդեն վերահսկելու է այն մարմինները, որոնք կատարում են որակավորումը եւ իրանք են վերահսկելու իրենց կատարած որակավորվող հյուրանոցը կամ որակավորվող գիդը այդ պայմաններին համապատասխան պահում է իրեն, թե չի պահում։ Տարբեր գործիքա կազմեր կան, տեսչական մարմինը հյուրանոցներն է ստուգելու, գիդերին արդեն այն մարմինը, որը գիդին որակավորելու է, ինքն է պարբերաբար ստուգելու, նաև մենք այնտեղ փոփոխություն ենք առաջարկել, երևի տունվել է, որ եթե գիդերի աշխատանքի որակի հետ կապված բողոքներ են լինում, այդ զբոսավարները քանակ կա, այդ քանակից հետո նորից վերապատրաստում եւ որակավորում են անցնելու, այդ էլ էլի վերահսկելու այն կառույցը, այն կազմակերպությունը, որը որակավորում է անցկացնելու։ Պարեգային ծառայությունը այստեղ միայն ստուգելու է այն զբոսաշրջային ընկերության, զբոսավարի կամ տրանսպորտային միջոցի, այսպես ասած, լիցենզիան, այդ պայն, երբ որ ինքը գործունեություն է ծավալում, ինքը ունի թե չունի։ Ունեցավ, արդեն արձանագրություն է կազմում, ուղարկում է տեսչական մարմինին, տեսչական մարմինը արդեն վարույթ է։ Երկու կարճ հարցելի, ով է լիցենզավորող մարմինը, կոնկրետ գիդերինը, և բարեկային ոստիկանության հետ քննարկումներ գիդերը որ եղել է, ինչ կարծիք են տվել իրանք։ Տեսեք խնդիրն ինչ էր, ի սկզբանե ինչի համար ոստիկանության բարեկային ծառայությունը եւ այլ մարմինները խնդիր էին տեսել, որովհետեւ չենք տարանջատել մենք կոնկրետ ինչ պիտի անի ոստիկանությունը, ոստիկանության մոտ են տպավորություններ, որ բարեկը պիտի կանգնի զբոսավարի կողքին ու հասկանա այդ զբոսավարը կառնի տաճարի պատմությունը, թվականով ճիշտ է պատմում, թե ճիշտ չի պատմում, բնականաբար այդ բարեկի գործառույթը չի, բարեկը միայն նայելու է լիցենզավորումը, այդ ժամանակ խնդիր էր առաջացել բարեկային ծառայությունը, ոստիկանությունը հասկանալի պատճառներով չէր համաձայնել այդ գործառույթի իրավարավերսին, որովհետև չէր կարողանալու, ասենք բարեկը չի կարողանալու էլի կանգնի զբոսավարի կողքը, հասկանա այդ զբոսավարը մեր քրիստոնեություն 301 թվին ճիշտ է պատմում, թե 401-ը ասում, դրա համար այլ մարմիններ կան, եւ երբ որ բաժանեցինք այդ վերահսկողության մարմինների գործառույթները, թե կոնկրետ հստակ որ մի մարմինը ինչ է անելու, այդ ժամանակ արդեն պարագայան ծառայությունը հստակ իր գործառույթները նշեցինք ինչ անելու, ինքը իր համաձայնությունը տվել է, եւ եթե չեմ սխալվում, նաեւ իրանց եզրակացությունն է կա, չէ՞, արդեն կառավարություն այդ փոփոխությունը որ եղել է, դրական եզրակացությունը։ Իսկ լիցենզավորման գիդեր անցնելու են պարտադիր որակավորում եւ նաեւ պարտադիր հայտարարագրվելու են գիդերի նախ 10-10-ներ են անցնելու։ Կոնկրետ գործող հիմա այս պայի դրությամբ այս պային այն զբոսավարները, որոնք կան ու ցանկություն ունեմ, դե անցնեն 10-10-ներ, չէ՞, եթե չեմ սխալվում։ Որտեղ պետք է, եթե կարելի է, մշակույթի նախարարության հետ համատեղ որոշվելու է, այո, ԿԳՄՍ-ի հետ համատեղ որոշվելու այն մարմինը, որը որ իրականացնելու է վերապատրաստման դասընթացները զբոսավարների եւ ուղեկցորդների համար, եւ համապատասխան դասընթացներ անցնելուց հետո արդեն որակավորումը տրամադրվելու է զբոսաշրջության կոմիտեի կողմից։